Բիզնեսը գործարարին կարող է նույնքան հաճույք պատճառել, որքան նկարել է նկարչին կամ երգել է երգչին։ Դրանում ավելի ենք համոզվում, երբ ուսումնասիրում ենք հետաքրքիր փաստեր բիզնեսի մասին։ Ձեզ ենք ներկայացնում 15 հետաքրքիր փաստեր։ Առաջին. Վիճակագրական տվյալների համաձայն նորաբաց ռեստորանների 90%-ը փակվում է նույն տարում։ Երկրորդ. Երեքշաբթի օրը աշխատանքային շաբաթվա ամենաարդյունավետ օրն է։ Երրորդ. Մոտ 33 նոր ապրանքներ են հայտնվում յուրաքանչյուր օր աշխարհում, որոնցից 13-ը խաղալիքներ։ Չորրորդ. Ամեն օր աշխարհում մոտ 65 մարդ դառնում է միլիոնատեր։ Հինգերորդ. Սուրճը համարվում է երկրորդ ամենավաճառվող ապրանքն աշխարհում բենզինից հետո։ Վեցերորդ. Աշխարհի խաղալիքների մոտ 80%-ը արտադրված է Չինաստանում։ 7-րդ. Մակդոնալդս ընկերության հիմնական եկամուտը գալիս է ըմպելիքներից, ընդվորում անկախ երկրից։ 8-րդ. Խանութներում մանկական ապրանքները տեղադրվում են գետնին, որքան հնարավոր է մոտ, որպեսզի երեխաները նկատեն դրանք։ 9-րդ. Միլիարդատերերի մոտ 20%-ը երբեք չի սովորել համալսարանում։ 10-րդ. American Airlines ընկերությունը հաջողվել է խնայել մոտ $40,000 ընդամենը, հեռացնելով Զեյթունի մեկ հատիկ բիզնես դասի ուղևորներին տրվող աղցաններից։ 11-րդ. Խանութներում հաճելի հոտերի մեծ մասն արհեստական են։ Դրանց նպատակը հաճախորդին գնման դրդելն է։ Այս մեթոդը հատկապես արդյունավետ է աշխատում սոված հաճախորդների համար։ 12-րդ. Արագ սննդի հաստատություններում հաճախ միացնում են արագ երաժշտություն, քանի որ նման երաժշտության տակ հաճախորդներն ավելի արագ են վերջացնում իրենց ուտելիքը։ Հետևաբար ավելի արագ է տեղազատվում մյուս հաճախորդների համար։ 13-րդ. Google-ի հիմնադիրները ցանկություն ունեին 1998 թվականին վաճառել Google-ը Yahoo-ին $1 միլիարդ, բայց Yahoo-ն հրաժարվեց գործարքից։ 7 տարի անց 2005 թվականին Google-ն արժեր արդեն $80 միլիարդ, իսկ ընկերության տարեկան եկամուտը կազմում էր $1.5 միլիարդ։ 14-րդ. Գովազդային ծառայությունների շուկայի տարեկան շրջանառությունը $0.5 տրիլիոն է։ Համեմատության համար ծխախոտի շուկայի տարեկան շրջանառությունն աշխարհում կազմում է $4 միլիարդ, որը $100 միլիարդով պակաս է։ 15-րդ. 20-րդ դարում ռուս գործարար Նիկոլայ Շուստովը որոշել էր առաջ խաղացնել իր նոր կոնյակը մոսկովյան ռեստորաններում։ Դրա համար նա վարձել էր երիտասարդների մի խումբ, որոնք գնում էին ռեստորաններով և պահանջում էին Շուստովյան կոնյակ, որտեղ իհարկե նրանք այն չէին ստանում։ Նման կեղծ հաճախորդներն աղմուկ էին բարձրացնում և հայտնում իրենց դժգոհությունը։ Նման մարքեթինգային քայլի շնորհիվ մոսկովյան ռեստորանատերերն իմացան նոր կոնյակի մասին և սկսեցին գնել այն ստեղծած գործարարից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։